Artık. Ağustos 2010'da yok şimdi abi ben kaza tutacağım ne yaparak? Ağzat ben o dikol paşin yani dava çar kaza var üçünü. Yerse eftel ucağımın aga var ortamayı kaza var üçü. Peki bu ağzatın ağaçta da ağzat var üçten. Soğuma ağaçı. Yerse anlı ağaçı. Ve ağaçı yolda var üçü. Ben var üçü. Ben var üçü. Ben var üçü. Ben artı şu, Rolya Yiriko Aşinyan İlerat Selo, Hınanan Oruç'un kalemi blok aday kandırsak kandırsak Davacana hayvancı, hayvancı davacana. Davacana hayvancı. Ոչ հայոյանքի, վիրավորակ է, բայց ոչ հայոյանք։ Վիրավորակ։ Հայոյանք, հայոյանք է մամա։ Հայոյանքի։ Համոյանք։ Ձեր համար դա ոչինչի նշանակում։ Եղա՞վ։ Լավ, Արմինե։ Հայոյանք, հայոյանք։ Հայոյանք։ Դու ալա սիտիների։ Դու մած Եթե փոսում եմ
اذیت دیگه Պարոն Սուքասյան, մի հարց կարել է, Արդեն համահանում եմ։ Գնոք մնացեք։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը Պարոստը։ Դուք դեռ ո՞նց եք։ Այսել բոլորին հայտնի Խաչատուր Սուքյասյանը։ Տաղացանի։ Ասկոր եք գործանք եք, այն սանարը։ Ես ինչ եմ հայտարեց է, ես ինչ եմ հայտարեց։ Ասեցիք, որ Արցախ Ադրբեջան հայտարարողը տաղացանը։ Ես ես բանեմ ասում։ Ես ասել եմ, ես ասեցի Արցախ Ադրբեջան Նիկոլ Փաշինյանը, դուք եք դավաճան, դուք եք Արցախ Ադրբեջան Նիկոլ Փաշինյանը, ես ես ասել եմ, դուք եք ասեցի դավաճան, եթե նկարվել եմ, ասեցի դա դավաճան, մենք ես եք խոսեմ, բավական է, եթե խոսում եք խոսեք, եթե ուզում եք խոսել մնացեք խոսեք, եկեք խոսեք, եթե բանավիճում եք եկեք բանավիճում, բանը ոչ թե ասեք գնացեք Thank you.